Artık gazetesi var mı? Չէ, ես չեմ ասում Մարսի, ես ասում եմ նախ ուսումնասիրվի, ինչ իմ ուսումնասիրվի, պարզվի, թե այդ սխալ կառավարման արդյունքում ինչ վնասներ ա պատճառել, վնասներ փոխհատուցի։ Իրավապահ մարմինները։ Իրավապահ մարմիններն ուսումնասիրել են հետ։ Դատախազություն։ Հանգստանգությունները, դատախազությունները բացածս կգում արել, գնացեք իրանց ասեք, ինչ են արել, մանքուր է դեղ մարդին։ Հիմա արդեն կասեք բարիս, ասպեք որ բարակի է, նա տեղանությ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